Շարունակում ենք աշխատել հուղիղ եթերում, տաղավարում է միջազգային և անվտանգության հարցերի հայկական ինստիտուտի ասոցացված փորձագետ Դավիթ Ստեփանյանը։ Բարյոշ։ Պարոն Ստեփանյան, ինչպես գիտենք, Վարշապետը Նիդերլանդներում է, այնտեղ հանդիպումներ է ունենում եւ այլն, եւ նաեւ դասախոսությամբ է հանդես եկել, այնուհետեւ պատասխանել ներկաների հարցերին։ Ես մի քանի մեջբերում անեմ։ Ադրբեջանը փորձում է հայ գերիների վերադարձի գործընթացի հարցը դարձնել առևտրի առարկա։ Մինչեւ այսօր մեր առնվազն 38 գերեվարված անձինք շարունակում են մնալ Ադրբեջանին։ Վերջին անգամ հենց Եվրոպայի խորհրդի նախագահի ներկայությամբ Ադրբեջանի ղեկավարը խոստացավ, որ գերիների հերթական խումբ է ազատ արձակելու, սակայն միջոց դատեղի չի ունեցել։ Ես կարծում եմ, որ հնարավոր չէ խաղաղության մասին խոսել արհամարելով հումանիտար խնդիրները։ Մենք գործնականում դա ցույց ենք տվել, ասել է վարչապետը։ Նիկոլ Փաշինյանը նաև նշել է, որ վերջին շրջանում Ադրբեջանից հնչում են հայտարարություններ, որով փորձ է արվում տպավորություն ստեղծել, թե սեղանին լինելու են միայն Ադրբեջանի առաջարկները։ Դա առնվազն չի համապատասխանում այն պայմանավորվածություններին, որոնք ձեռք են բերվել Բրյուսելում։ Այսօր պիտի վերահաստատեմ իմ այն դիրքորոշումը, որ նշված Հայաստանի և Ադրբեջանի սկզբունքների հիման վրա պատրաստ են բանակցությունների, չնայած այն պրոցեսում, որը պլանավորվել է, որ որևէ բան չի փոխվել։ Առաջիկայում նախատեսվում է մեր ներկայացուցիչների հանդիպումը սահմանազատման սահմանագծման հարցում, տեղի կունենա արտգործնախարարների հանդիպումը։ Մենք շատ դաժանփորձությունների միջով ենք անցել, բայց այսօր կարող եմ ասել, որ ունեմ խորը համոզմունք, որ մենք ճիշտ ճանապարհով ենք ընթանում, եզրափակել է Նիկոլ Փաշինյանը։ Կխնդրեմ ձեզ նախ մի քանի բառով մեզ Փաշինյանի դիտարկումները մեկնաբանենք, հա, մենք ընդհանրում ենք ճիշտ ճանապարհով, հանդիպումներ ենք ունենալու այս այլի բարձր մակարդակով, ինչպես արդեն տեսնում ենք, հանձնաժողովները ստեղծվել են սահմանազատման սահմանագծման, եթե շուտով հանդիպումներ է լինելու, սակայն առաջին տեղեկությունները այդ մասին հստակ չկան, հա, թե ովքեր են հայկական կողմից ամենատպս դրանում ներգրաված, մյուս կողմից մենք խոսում ենք նրա մասին, որ անհնար է շարժվել այս ճանապարհով խաղաղության, իսկ այս բաղադրիչները խաղաղության ճանապարհի անկախտելի մասն են, եթե չեն լուծվում հումանիտար հարցերը, հա։ Հիմա մենք ինչ փուլ ունենք։ Հումանիտար հարցերը չեն լուծվել, աշխատանք խաղաղության պայմանագրի ճանապարհին գնալու համար տարվում է։ Մենք այն փուլում ենք, որը այս իրավիճակում միակ հնարավոր փուլն է։ Ես այդ փուլը կանվանեի անվերջություն, քաղաքական աշխարհակաղակական առումով անվերջություն, որովհետև այդ փուլի վերջը ես կոնկրետ չեմ տեսնում։ Այսինքն խաղաղության պայմանագրի փուլի վերջը չեք տեսնում։ Այո, այդ պայմանագիրը ստորագրվելու է մեծ ամենայն հավանականությամբ, բայց խոսել որևէ ժամկետների մասին, ես իզուր չնշեցի աշխարհակաղակական առումով, այսօր շատ դժվար է։ Այդ process-ը կարող է տևել տարիներ, եւ նույն վարչապետի Հոլանդիայում, Նիդերլանդներում արված հայտարարությունները դրա ամենավաղ վկայությունն են։ Գերիների մասով մինչ Բրյուսել 2-ը ես հնարավորություն ունեցել եմ ասել, որ միանշանակ մեծ ամենայն հավանականությամբ ավելի ճիշտ Բրյուսելում լինելու է պայմանավորվածություն գերիների մասով, եւ Ալիևը պատրաստակամություն է հայտնելու վերադարձնել գերիների մի մասը։ Իհարկե ոչ 30 հոգին, ոնց որ դուք ասացիք, այլ 5 հոգի, 10 հոգի։ Մենք տեսնում ենք, որ այդ պայմանավորվածությունը իրոք եղել է։ Այլ հարցը, որ իրոք Ադրբեջանի համար, կոնկրետ անձամբ Իլհամ Ալիևի համար գերիները դարձել են առևտրի առարկա։ Եվ դե գիտեք, ադրբեջանցիները այն մարդիկ չեն, որոնք առևտրից հեռու են, եւ իրենք փորձելու են ամեն ինչ անել, որպեսզի ամեն ինչն են սարքելու առևտրի առարկա։ Ու գերիները այդ մասով ամենա ցավոտ մեր տեղերից են, իհարկե, նրանք շատ լավ հասկանում են, ինչ է տիրում Հայաստան, ինչ վիրավիճակ է Հայաստանում, եւ նա օգտագործելու է դա 100%-ով։ Այլ հարց է, ես նորից կրկնվեմ, ես դա ասել եմ արդեն, որ ես վստահ եմ, որ վաղ թե ուշ մեր բոլոր գերիները վերադառնալու են։ Այլ հարց է, ինչքան ժամանակ դա կտևի։ Եվ դրա դիմաց ինչ են ուզելու։ Բայց այն, որ նրանք վերադառնալու են, դա ես կարող եմ միանշանակ պնդել նաև այսօր։ Մնացած մասով, մնացած հայտարարությունների մասով, այո, առևտուր է գնում, առևտուրը շարունակվելու է, այո, այլընտրանքային ճանապարհ բացի խաղաղության ճանապարհ մենք չունենք, այո, չունենք։ Ինչպես չունենք։ Որն ճանապարհ։ Պատերազմի ճանապարհ, չէ՞։ Ես չեմ կարծում, որ պատերազմը ճանապարհ է։ Մենք ունեցել ենք 3 պատերազմ վերջին 30 տարվա մեջ, մենք չենք ունեցել լուծում։ Ես համարում եմ մեծագույն խապկանք, մեծագույն խաբերություն, որ 94 թվին Հայաստանը հաղթել է եւ կարողացել է այդ հաղթանակը ռեալիզացնել։
Գիտեք, հաղթանակը ես ուզում եմ հիմա ճշտել, հա, որպեսզի պարզ լինի ամեն ինչ, հաղթելը շատ քիչ է։ Այո, ես չեմ ուզում նսեմացնեմ այդ այդ սխրանքը, հա, մեր թղթաների, մեր զինվորների եւ այդ հաղթանակը, բայց մենք չենք կարողացել դա կապիտալիզացնել։ Հետեւաբար ասում եք, դա հաղթանակ չէր։ Այո, դա հաղթանակ չէ։ Եվ մենք եւ ինչու հաղթանակ չէ։ Եթե դա լիներ հաղթանակ, եթե մենք կարողանայինք անել այն, ինչ այսօր Ալիևն է ուզում անել, եթե մենք կարողանայինք ստանալ խաղաղության պայմանագիր այն ժամանակ, մի քանի տարվա մեջ, նույնիսկ փողզիջումների տեսքով, նույնիսկ այդ ժամանակ զիջեինք ինչ որ շրջաններ, հենց հաղթանակից հետո, 94-ից հետո, հա, լրիվ այլ իրավիճակ էր։ Եվ մեծ էր հավանականությունը, որ դա մենք դա չարեցինք։ Այսինքն հաղթանակի կապիտալիզացիա ասելով, դուք նկատի ունեք այն, ինչ որ հիմա անում է Ադրբեջանը, մենք դա պետք է անեինք դեռ 94-ին։ Միանշանակ։ Մենք դա չարեցինք, մենք մեզ խապեցինք, 94 թվականից անցել է 28 տարի։ Մենք մեզ խապեցինք, անընդհատ խապեցինք մեզ, ինքներս մեզ, ստացանք այն, ինչ որ ստացանք։ Հայաստանի իշխանությունը պատրաստակամություն էր հայտնել գնել խաղաղության ճանապարհով դեռ 90-ականներին, այնուհետև հայտնվեցին ինչ-ինչ դեմքեր, ուժեր, որոնք դեմ էին, և հիմա էլ այդ ուժերը էլի նույն խնդրով փորձում են նույնիսկ իշխանություն վերցնել։ 90-ականներին դա հաջողվեց, հիմա եթե էլի հաջողվում է այս ուժերին, մենք ստանում ենք հերթական անկայունության փուլ, որը կարող է տևել տասնամյակներ, միգուցե չի լինելու պատերազմ մոտակա տարիներին։ Գիտեք, շատ հորետեսական սցենար է, թույլ տվեք, ես դրա մասին չխոսեմ, ես հույս ունեմ, որ դա տեղի չի ունենալու, և մենք այնուամենայնիվ կգնանք դեպի խաղաղություն։ Շատ լավ, խաղաղության պայմանագիր ասացը բնականաբար այն ինքնին, չգիտեմ, ինչ-որ մի վարդագույն փաստաթուղթ չէ, դժվար։ Միանշանակ։ Հա, և այն ևս պարունակելու է ցավոտ դրույթներ, ենթադրում եմ մեզ համար։ Նկատի ունեմ, Հայաստանը էլ ինչ ունի զիջելու։ Ոչ մի բան։ Մենք չունենք որևէ բան զիջելու։ Այսինքն ներկա իրավիճակով, այն ինչ հիմա մենք ֆիզիկապես տեսնում ենք, այս պատկերով գնում ենք խաղաղության պայմանագիր։ Ես կարծում եմ, որ այս ստատուս կվոն, որը կա, որը ֆիքսվել է նոյեմբերի 9-ի այդ թղթով, թղթի կտորով, դա առավելագույնն է, որը մենք կարող ենք զիջել Ադրբեջանին։ Եկեք հիշենք, որ մենք մի քանի շրջան առանց որևէ կրակոցի հանձնել ենք, ավելի մեծ տարածք ենք հանձնել, որը որ Ալիևին եւ Էրդողանին հաջողվել է գրավել։ Այսինքն զիջումները շատ մեծ են եղել, մենք արդեն զիջել ենք այն, ինչ որ չպետի զիջենք մեծ հաշվով, բայց զիջել ենք, եւ այս ստատուս կվոն պետք է պահպանվի, պետք է ֆիքսվի, որևէ անկլավի մասին խոսք չի կարող գնալ։ Դա ամենացավոտ խնդիրն է, եւ մենք տեսանք, որ վերջը Ադրբեջանի փոխարտգոս նախարարը այդ խնդիրը բարձրացրեց։ Այո, դա շատ կարեւոր է, եթե մենք զիջենք նույնիսկ մեկ գյուղ, այն գյուղերի մասին է խոսքը, որը Ադրբեջանն է ուզում, Ղազախի շրջանի 7 գյուղեր և Տիգրանաշենը, հա, և Տիգրանաշենը, բոլոր գյուղերը գտնվում են ստրատեգիկ տեղանքում, բոլոր գյուղերը գերիշխող դիրք ունեն ճանապարհների վրա, որը մեզ կապում են Պարսկաստանի հետ, Վրաստանի հետ, վերջը Արցախի հետ, դա շատ կարևոր է, դա ունի ռազմավարական նշանակություն, և որևէ գյուղ զիջել այդտեղ կնշանակի մեզ համար պարտություն։ Բայց ադրբեջանական կողմը ասում է, այդ անկլավների հարցը Հայաստանի հետ սահմանազատման համատեքստում ենք լուծելու, այնպես չէ, որ հանել ենք անկլավների թեման, էլի ասել ենք սահմանազատում ենք անում, բայց ոնց կան անկլավների մասով, մերը ձեզ, ձերը մեզ, ու այդպես մնանք։ Եթե այդպես է լուծվելու, եթե Արծվաշենը մնալու իրենց, ես չեմ կարծում, որ Արծվաշենը այսօր այդ տարածքն է, որը մեզ շատ է պետք։ Չէ, ես ուղղակի Բայրամովին եմ մեջբերում, որ ասում է անկլավիների հարցերը Հայաստանի ճամանազատման տպեն լուծվելու։ Ну դա այլ հարտարություն, ես փոխարտգոս նախարարի հարտարության մասին եմ խոսում, եթե այդպես է լինելու, եթե այդտեղ էլ որևէ ջրի տակ քարեր չկան, հա, ռիֆեր չկան, դա այլ հարց է։ Դա այդպես կարելի է լուծել, բայց դիջել որևէ տարածք, այն տարածքների մեջ, որի մասին խոսում է Ադրբեջանը, մեզ համար կլինի երկրորդ պարտությունը։ Ես այդպես եմ կարծում, ես համոզված եմ դրանում։ Իսկ ներկա իրավիճակով այս խաղաղության պայմանագրի գործընթացին գնալը, իհարկե հասկանալի է, որ այն տևական ժամանակ է մեզանից խլելու, այնուամենայնիվ իր մեջ նոր ռիսկեր մեզ համար պարունակում է, որտեղ շատերը օրինակ դժգոհություն են հայտնում, ասում են, այդ Ադրբեջանի անկեղծությանը պետք չէ հավատալ, որ օրինակ նույն սահմանագծման համ գնում է Ադրբեջանը կայուն խաղաղություն հաստատելու նպատակով, այլ հակառակը նոր բնագծել հարցակողական դիրքեր ունենալու համար է գնում։ Տեսեք, Ադրբեջանի թիվ 1 նշանակետը, թիվ 1 թիրախը, դա Արցախն է։ Դա Արցախն է Ադրբեջանի կազմում։ Սյունիքը, Սևանը, Երևանը։ Ոչ,
Սյունիքը Երևանը, Սևանը Երևանը, դա այսպես կոչված փորձ է բարձրացնել խաղադրույքները եւ հետո այդ խաղադրույքների բարձրացումով հասնել նվազագույնին։ Նվազագույնը Արցախն է։ Ես այդպես եմ հասկանում իրավիճակը։ Այսինքն խոսքը գնում է չակերտավոր փոխանակման մասին։ Այսինքն մենք հիմա ուզում ենք Սյունիքը, մենք ուզում ենք Գեղարքունիքը, գիտեք ինչ կա, այդ ամեն ինչը ժամանակին եղել է Ադրբեջան, նո խոսքը գնում է Երանի մասին, հա, Պարսկաստանի մասին, մենք դա չենք ուզում, իսկ դուք հրաժարվում եք Արցախից։ Ես այդպես եմ հասկանում այդ իրավիճակը։ Գիտեք, թշնամին շատ լավ գիտի մեր ֆոբիաները, շատ լավ, և շատ լավ է խաղում այդ ֆոբիաների վրա, և լավ կլիներ, որ մենք այդ ֆոբիաներից ձեռք հազատվենք և ավելի ռեալ նայենք իրավիճակին։ Ոչ մեկ չի կարողանալու, ոչ Սյունիքը, ոչ Գեղարքունիքը, ոչ Երևանը մեզանից խլել։ Իսկ հաջողվում է փաստորեն խաղալ մեր ֆոբիաները։ Նո, ես չեմ կարծում, որ ղեկավարության դեպքում հաջողվում է, բայց հասարակության դեպքում միանշանակ հաջողվում է, և հաջողվում է ոչ միայն թուրքերի ձեռքով, այլ նաև մեր Հայաստանի ներսում գործող որոշակի քաղաքական ուժերի միջոցով։ Բայց ընդդիմությունն էլ է հենց այդ վախերը առաջ տանում, ինչ որ տանում են նույն ադրբեջանական կողմը, բայց չի ստանում ցանկալի արդյունք։ Դες դա զարմացնում է։ Չի զարմացնում, որ ցանկալի արդյունքը չի տալիս։ Ցանկալի արդյունքը չի տալիս, որովհետև ժողովուրդը միջև կոկորտ հոգնել է այս ընդդիմությունից, այսպես կոչված, հոգնել է այդ մարդկանցից։ Գիտեք, մարդիկ լավ հիշողություն ունեն, տեսնում ենք ինչ է կատարվում, հա, ԱՄՆ-ում սկսվել են պրոցեսներ Գագիկ Խաչատրյանի գույքի նկատմամբ, նո գույքին չեմ կարծում, որ իրականում դա նրա գույքն է, դա թալանածն է, հա, չեմ կարծում, որ այդ պրոցեսները այդպես շուտ կավարտվեն, բայց որևէ ավարտ նրանք ունենալու են, եւ ես չեմ կարծում, որ դա լինելու է օգուտ Գագիկ Խաչատրյանի, եւ մենք պետք է հասկանանք, որ Գագիկ Խաչատրյանը միայն այդ այսբերգի, հա, գագաթն է, եւ իրականում կան տասնյակ ընտանիքներ Հայաստանում, որոնք ունեն այդպիսի գույք։ Եթե Գագիկ Խաչատրյանն է նման գույք ունեցել, պատկերացնել կարելի է ինչ են ունեցել նրա վերադասները այդ դեպքում։ Ոչ միայն վերադասները, նաև ստորադասները կամ բիզնեսներ, ես գիտեմ, որ Գագիկ Խաչատրյանը, Գագիկ Խաչատրյանի որդիները Եղիսեյան դաշտերում ունեն նաև բնակարաններ, ինչքան գիտեմ, երկու հարկանի, այսինքն այդ մարդիկ դարձել են, չգիտեմ ոնց անվանեմ դա, ժողովրդի հաշվին, հա, դարձել են նուվորիշներ, եւ այսօր, երբ որ արդեն հասել է դրան, որ նրանցից պահանջում են դա վերադարձնել, նրանք այլ ճանապարհ չեն տեսնում, որ այդ ամեն ինչը քաղաքականացնել, հա, հักցնել քաղաքական խալաթ դրա վրա, խալաթ, ոչ թե կոստյում, այլ խալաթ, եւ փորձել մեր հասարակությանը հերթական անգամ մոլորեցնել, մտնել արևտերի մեջ իշխանության հետ եւ փրկել այդ ապօրինի ձեռք բերված գույքը, այդ թալանը եւ գողոնը։ Այսինքն դրա համար են նրանք էլ Ֆրանսիա հրապարակում։ Դրա համար նրանք ամեն ինչի ընդունակ են, դրա համար նրանք կարող են ոտնահարել Հայաստանի եւ Արցախի շահերը, դրա համար նրանք Ալիևի ջրաղացի վրա ջուր են լցնում, դրա համար նրանք շարունակում են Հայաստանում ֆոբիաներ տարածել, դրա համար նրանք խոսում են Ռուսաստանի եւ Թուրքիայի միջև ընտրության մասին, որը Հայաստանի համար այլ ընտրանք չունի իրենց ասելով, երբ որ իրականում դա այդպես չէ, եւ ստեղծում են հերթական անգամ կեղծ քաղաքական հասարակական օրակարգ։ Խոսքը դրա մասին է։ Այսինքն այդ գործողությունները վտանգավոր են նաեւ։ Միանշանակ։ Վտանգավոր են Հայաստանի սուվերենիտետի համար, Հայաստանի անկախության համար, եւ դա հարված է Հայաստանի իշխանությանը, հասարակությանը եւ ընդհանուր առմամբ Հայաստանին։ Իսկ որտեղ է այդ գործընթացում, այդ ձեր նկարագրած պատկերում պետությունը իր գործառույթներով։ Պետությունը կաղում է միանշանակ, մենք պետք է ճիշտ ասենք, պետությունը ցույց չի տալիս այն պատասխանը համաժեք, որը պետք է ցույց տա։ Մենք տեսնում ենք, գիտեք, շատ վատ բաներ են տեղի ունենում, մարդկանց են ծեցում փողոցներում, հա, այդ թուրք, հա, գիտեք, ես խոսել եմ դրա մասին այս վերջերս, երբ որ մենք անվանում ենք հայ ազգի մի մասին թուրք, Ադրբեջանում էլ են դա լսում եւ ձայնագրում են նույնպես։ Մենք ունենք Միեդում, այո, գործեր դատական, որտեղ Ադրբեջանին մեղադրում ենք արմենաֆոբիա, այո, հա, հայատյացության էթնիկ, այո, էթնիկ հիմքով, հիմա էթնիկ հիմքով ատելությունը տարածվում է Հայաստանի Հանրապետությունում, եւ դա անում են քաղաքական ուժեր, որոնք գտնվում են մեր երկրի խորհրդարանում, այսինքն դա ինչ որ
փողոցային մասը չի, հա, գիտեք, դա դրա հետևում կանգնած է խորհրդարանական ուժեր, դրա հետևում կանգնած է երկրի նախագահները, երկրորդ եւ երրորդ, դա շատ լուրջ է։ Եվ վաղ այդ նույն այդ ամեն ինչը հակապաստարկների միջոցով, հա, ձևավորվելու է եւ ներկայացվելու է մեր դեմ։ Հիմա դա ինչ է, աշխատանք է պետության դեմ, թե ոչ, կարծում եմ այո։ Եվ այդպեսի փաստարկները շատ շատ են։ Դե, տեսեք, երբ չկա, այսպես սա պարզ բառով ասեմ, կարգ ու կանոն, պետության դեմ էլ կլինի աշխատանք, բոլորի դեմ էլ կլինի, կսպանենել, կծեծենել, ինչ-որս են կանեն, հա։ Եթե պետությունը ինքնին ինչպես է ինքնադրսևորվում նման իրավիճակներում, մենք կարող ենք նստել անվերջ բողոքել, նախատել, չգիտեմ ինչու բաներ, փաստարկներ բերել, որ դա վնասում է մեր ազգային շահերին, մեր պետական մոտեցումներին եւ այսպես շարունակ, հետո ինչ վնասում է, հա, մարդիկ կոնկրետ գալիս են ասում են, այո, մենք նպատակադրված վնասում ենք Հայաստանի Հանրապետությանը, հետո հարետորական հարց եք տալիս ցավոք սրտի, ես դրա պատասխանը չունեմ, կարծում եմ պատասխանը պետք է տա մեր իշխանությունը, որը որ թերանում են, նորից եմ ասում այդ ամեն ինչը, մեր քաղաքացին չի զգում իրեն պաշտպանված, դա ֆունդամենտալ խնդիր է, գիտեք, երբ որ քաղաքացին քայլում է փողոցով եւ նրան հարվածում են, շիշեն նետում նրա ուղությամբ, ես չգիտեմ, հայհոյում են եւ թուրք են անվանում, դա շատ վատ է եւ դա չպետք է տեղի ունենա Հայաստանում, եւ կարծում եմ, որ այդ առումով այդ ուղությամբ պետք է մեծ աշխատանք տարվի, հիմա ինչու դա չի տարվում, կարծում եմ այդ հարցը պետք է ուղենք մեր իշխանություններին, միայն ճանապարհ բացելով չի էլի, ասենք, հա, ճանապարհ են փակում, բացում են, հա, տեսնում ենք այդ ամեն ինչը, բայց միայն այդպես չի պաշտպանվում քաղաքացու շահը եւ երկրի շահը առաջին հերթին։ Ժողովրդավարությունը։ Ժողովրդավարությունը վերջանում է այն ժամանակ, երբ որ նա սկսում է ոտնահարել ուրիշի իրավունքները։ Իսկ հիմա մարդկանց իրավունքները Հայաստանում միանշանակ ոտնահարվում են։ Այդ պապիկների իրավունքները, որոնք ծեծվել են Գյումրիում, հա, մեր դերասանի, որի ուղղությամբ, երեխայի ուղղությամբ շիշ են շպրտում եւ թուրք են անվանում, հա, եւ շատ-շատ պարզապես քաղաքացիների, որոնք հանրային դեմ չեն, ցանկացած դեպքում, եթե դու դուրս ես գալիս եւ ասում ես, ես ձեր հետ համաձայն չեմ, դու միանգամից ագրեսիա ես ենթարկվում, ես կարծում եմ դա նորմալ երկրում, դա դեմոկրատիա չի, հա, դա ցեդազվոլյունիստ, չգիտեմ դա հայերեն ամենաթողություն, ամենաթողություն է, հա, իսկ ամենաթողությունը դեմոկրատիա հետ որևէ ընդհանուր եզրեր չունի, կարծում եմ, ես դա պետք է բոլորը հասկանան եւ վերջերջո մեր համակարգը, հա, որը որ պետք է պաշտպանի մեր շահերը, մեր իրավունքները, պետք է դրանով զբաղվի, մարդիկ պետք է իմանան, որ շիշ նետելու համար, հարվածելու համար, թուրք անվանելու համար նրանք պատժվելու են, իսկ հիմա մարդիկ գիտեն, որ նրանք չեն պատժվելու, նրանց տանում են ոստիկանություն, բաց են թողում ու նրանք դուրս են գալիս, ասենք, տեսակ, մեզ բաց թողեցին, այս չէ իշխանությունը, եւ այն մարդիկ, ովքեր որ չեն ուզում միանան այդ բանդաներին, հա, այդ ամբոխին, մտածում են, ասում են, լավ, բա վերջը մեզ այդ ինչ է լինելու, վերջը մենք ոնց պաշտպանվենք, որտեղ ագրեսիան ամենուրեք է, Հայաստանը այսօր դարձել է ինչ որ երկրի, որտեղ ցանկացած անհամաձայնությունը պատժվում է, ես չգիտեմ, թուրք անվանումով, հա, ինչ որ հիստերիայով, հարվածներով, ագրեսիայով, նորմալ վիճակը, եւ միակ պատասխանատուն, կարծում եմ, իշխանությունն է, որը պետք է այս ամեն ինչի դեմ առնի։ Լավ, իշխանության հույսը այդ դեպքում ի՞նչն է, ժողովուրդ։ Շատ հետաքրքիր հարց եք տալիս։ Իշխանության հույսն է, կարծում եմ, այդ դեպքում այն է, որ այդ շարժումը մարելու է եւ ինքը մարելու է, ինքը չի կարող անվերջ շարունակվել, հա, վերջիվերջո նրանք հասնելու են ինչ-որ կետի, ես ճիշտ ասած չեմ կարող առաջինը հասկանալ նրանց նպատակները։ Ոչ Հայաստանի եւ Արցախի թրքացման։ Ես դա չեմ համարում նպատակ, դա մի շուրա է, իրական նպատակները ես չեմ կարողանում հասկանալ, ինչ են ուզում նրանք դրանով։ Իշխանությունը չեն ուզում։ Իրանք գիտեն, որ իշխանության չեն հասնի այս ճանապարհով։ Նրանք կարող են իշխանության հասնել միակ մեկ ճանապարհով, այն ճանապարհով, որոնք նրանք հասել են իշխանության հոկտեմբերի 27-ից հետո։ Արդյունքում դա է նրանց ճանապարհը։ Եվ եթե այդ հարցում նրանք չունեն, այսպես ասեմ, կոնսենսուս դրսի խաղացողների հետ, նրանց համար այդ ճանապարհն էլ է փակ։ Հիմա եթե այդպես է, ի՞նչ են ուզում նրանք։ Այստեղ արդեն հարց է առաջանում իմ համար, որը ես չեմ կարող, ես պատասխանը չունեմ։ Չի կարողանում վերլուծություններով գալ հանգել ինչ-որ տրամաբանական բանի, իշխանություն չեն ուզում, արյուն են ուզում, բայց պետքա դրսից աջակցություն հիմա ինչ-որ չունեն։ Նո միգուցե սպասում են այդ աջակցությանը։ Արտաքին վտանգ են ուզում սահմանին, ինչ-որ ի՞նչ են ուզում։
Ես չունեմ այդ պատասխանը։ Ուզում են այն ժողովրդի կեսին, որ թուրք են անվանում, դուրս գան իրենց այդ բախման գնան, ի վերջո մի բան լինի այդ հողի վրա։ Չեմ կարծում, որ այդ բախումը որևէ լավ բանի է բերելու առաջին հերթին իրենց համար։ Հա, սկսենք այդտեղից։ Ամեն ինչը չէ, որ փողով կարելի է կարգավորել, իսկ նրանց միակ ռեսուրսը այսօր դա փողն է, այլ ռեսուրս նրանք չունեն։ Տարիներով, ասենք, իրանք գնել են մարդկանց ձայները փողով, հիմա փորձում են գնել մարդկանց, որոնք կմասնակցեն այդ ցույցերին։ Մենք տեսնում ենք, որ 10-15000-ը դա այն մաքսիմումն է, որը նրանք կարողացել են գնել, կամ, չգիտեմ, գուցե իրենք համախողներ են ունեն, չեմ ուզում այդ մարդկանց հիմա մեղադրեմ, բայց 15000-ը դա կարծում եմ այն քրիտիկական զանգվածը չէ, որ կարող է երկրում իշխանապահություն բերել։ Այդ առումով կարծում եմ փողն է չի աշխատում արդեն մեծ հաշվով։ Էլ ինչ մնաց տակը։ Չգիտեմ, չեմ կարող ասել։ Փողը չի աշխատում, քաղաքական մտքի տոտալ բացակայություն, անհասկանալի նպատակներ։ Գիտեք, անդիմությունը, ինչքանով ես տեսնում եմ այս ամեն ինչ ինչ որ կատարվում է, ըստ պատահությունն է, որ նրանք քաղ տեխնոլոգիաներ չունեն։ Չէ, ունեն։ Ունեն, ուրեմն այդ քաղ տեխնոլոգիաները չեն աշխատում։ Կամ լավ չեն աշխատում։ Կամ աշխատում են հակառակողությամբ, ես չգիտեմ։ Ասենք ես լսում եմ հայտարարություններ անդիմության ճամբարից, որոնք ջուր են լցնում Նիկոլ Փաշինյանի եւ իշխանության ջրաղացին։ Այդ թուրքեր, չգիտեմ, ժեղ, հա, մենք դες սենց կանենք, այնց կանենք, ժողովուրդը դա ամեն ինչը տեսնում է, չէ՞։ Եվ այն մարդիկ, որոնք նույնիսկ մի քիչ տատանվում են այսօր, որոնց համար հավասարազոր եւ իշխանությունն է անընդունելի եւ այս անդիմությունը, նրանք ասում են ես մարդկանց հետևից մենք գնանք, սրանք վաղը մեզ կսպանեն, ասենք, կամ կթալանեն։ Հակառակ, այդ ամեն ինչը հակառակ process-ի է տանում, ասենք, գնալով, ոչ թե նրանց քանակը, նրանց շարքերը շատանում են, այլ նոսրանում են, ինչքանով ես եմ տեսնում, եւ առաջին մեղավորը դրանում հենց իրենք են։ Ընդդիմությունը իր համար այդ լավ բառն էլ ափսոսել է, հա, այդպես անդրադառնալ։ Իր համար յետքայլի տեղ թողել է։ Անդիմությունը միշտ էլ ունի երկայլի տեղ։ Գիտեք, մենք շատ ենք լսել այս 30 տարվա մեջ Հայաստանի անկողության և խոստումներ, հա, և բարձր հայտարարություններ, և մեղադրանքներ, և տեսել ենք, որ վերջում այդ մարդիկ այդ մի բանը չեն արել, շատ հանգիստ են քաշվել և վերադարձել են իրենց ելման դիրքերը, աթորները կամ, չգիտեմ, տները, այնպես որ միանշանակ այդ դարձի ճանապարհ կա, իրենք են դա շատ լավ հասկանում։ Ես կարող եմ ձեր ասացի այսպես վարկած քաշել։ Մի գուցե իրոք Սերժ Սարգսյանը եւ Ռոբերտ Քոչարյանը տեսնում են վտանգ հետագայում Արցախը կարող է հայտնվել Ադրբեջանի տարածքում, եւ նրանք այսօր փորձում են իրենց ապահովագրել հայ շարժումով, եւ վաղը նրանք դուրս կգան, կամ չգիտեմ, մի քանի տարի հետո, եւ կասեն, այ տեսեք, մենք ամեն ինչ արեցինք, մենք դուրս եկանք, մենք պայքարեցինք, դուք չմիացեք մեզ։ Չէ, ամեն ինչ չեն արել։ Դե նրանք ասելու են, որ արել են։ Համենայն դեպս նրանցից որևէ մեկը որևէ անգամ հարթակում ելույթ չի ունեցել որպես նախագահ, որպես այդ ինստիտուտի ներկայացուցիչներ, իրենց խոսքով, առաջնորդությամբ, իրենց որակավորած ժեխին ներկայացնելու բովանդակությամբ, թե ինչու է կարևոր հիմա լինել այստեղ, հետագայում այսպես արհավիրքներից խուսափելու համար։ Ժեխի հետ խոսում են նրանց ժեխը։ Բոլորը գիտեն, որ նա ժեխի հետևը կանգնած են նրանք, այնպես որ նրանք վաղը հանգիստ կարող են դուրս գալ եւ դա ասել։ Պարտադիր չի, ասենք, Ռոբերտ Քոչարյանը դուրս գա Ամբիոն եւ Լևոն Տեր-Պետրոսյանի նման ելույթ ունենա, ինչ որ մարդկանց բան հասկացնելու համար, հա, այդ բաները, որ անում են։ Դե նաեւ դա գուցե կարողությունների հետ է կապված, ինչով։ Շատ հետաքրքիր վարկած է քաշում, դժվար է չհամաձայնվել դրա հետ, այո։ Մարդիկ անում են այն, ինչ կարողանում են անել, եւ վաղը դա ներկայացվելու է որպես մեծ փորձ, գլոբալ փորձ խուսափել հերթական կապիտուլյացիայից։ Լավ, փորձում են իրենց ապահովագրել, ասում եք կվերադառնան։ Դա վարկած է ընդամենը։ Ես վստահ չեմ, գուցե տարբերակներից մեկն է, հա, այնտեղ գուցե տարբերակները շատ լինեն։ Ասում եք կվերադառնան, միշտ խոստումներ տվել են, հետո էլի հանգիստ ետ են քաշվել, գնացել են զբաղվել են իրենց գործերով։ Այս մարդկանց մեծ մասը վերադառնալու շատ տեղ ունի։ Մի մասը խորթարան, մի մասը իր բիզնեսներով, մի մասը իր, այո, արտեր գրով ու այսպես շարունակ։ Է հետո այդ հարցին պետք է մենք պատասխանենք, մարդիկ, ովքեր որ շարունակում են ապրել Հայաստանում, ում երեխաները չեն ծնվում ԱՄՆ-ում, ովքեր։ Բայց մեզ ու մենք տանեն Ռուսաստան։
Aia, ce voci? Mes uzumen tanele Rusastan, tiv mec paceară vorne. Martic uzumen mes tanele Rusastan, dar n-an Hayastani Marspan, de facto. E varten de iure, ce voci? Și arunec el recavarele si irchirea, jovutin. Vor avea arta kim vatang merciune în alov. Ha? Hai te cum. Nu, ca să am mit arinele hișe. Եվ շարունակել իրենց գործ ու շարունակել թալանը, այդ դեպքում արդեն մուծել ինչ-որ հարկեր, գիտեք, ես հիշում եմ Սասանյան պարտկաստանը, երբ որ ես ամեն ինչին հետևում եմ, ուսենք մարդիկ հարկեր էին հավաքում, ինչ-որ մի մաս ուղարկում են Թիզբոն, մնացածը իրանց մեջ բաժանում են, իրանց ֆեոդալական դղյակներում շատ լավ ապրում են, ես մարդիկ ուզում են իրենց դղյակներում շատ լավ ապրել, իրանց համար տարբերություն չկա, այդ դղյակը կլինի Հայաստանի Հանրապետությունում, թե Արմենիայի օբլաստում, հա? Să stai la Rusia Federației. Da, e hantire. Câte șat varme, am cam hăcăi padgama vor ne lice meca, mehere, mehere se tăia gheană, șat la vas, îți pas, marta, să te zic, uite, ce cu zum. Fat, ar vrea să stai în tac. Păi cum taca se se relenc, cum s-a stai în tac băvată, la ce? Apoi te lice, am mers. Da, e trama banuțiune, da, e hoche banuțiune, e marcant. Dar am șat hangist, idens. Pahestai în aeroport nu este stertum, tarbel e cărnerum. E fetea cărchina e nevoie să asta nu ce este stertum. Mergeți o men mecene de asta în caz, mi-e ce gidem iute ne cam pe tuțiun, ca să hăm ce gidem în zadea cuci, pentru că apciuni. Trama banuțiune nu e. Ne-am cam ghist. Ien business nere că varen, capren, ne dăm tiere hanere că sovren, Oxford ne dăm de Harvard ne dăm. Ești cum e? Că dar n-am cupernia. Օրինակով ցույց տալիս, որ պետք է Ռուսաստանում դղյակներ գնել, որ պետք է Ռուսաստանում բուրժ հաստատություններից օգտվել, Ռուսաստանում սովորել, սեփական օրինակով, որ մենք էլ տեսնենք, ասենք, հա, հետևում ենք ձեր օրինակին, որովհետև նրանց աչքերի առաջ կա ավելի լավ օրինակ, իրենց տրամաբանությունից ելնելով, կա ավելի լավ, մնացածը փչացած է, ռուսական քաղաքական էլիտան, որը բուժվում է Art երկրում, հանգստանում է art երկրում, ում երեխաները սովորում են art երկրում. Դե հիմա մի քիչ արդեն դժվար։ Նո, կարծում եմ նրանք ճանապարհներ կգտնեն։ Հա, իրականում։ Հիմա նրանց համար օրինակ է էտալոնը, շաբլոնը, դա է, իրենք դրա վրա են նայում։ Իրենց ուզածը դա է։ Եվ ամեն ձև իրենց ապահովագրում են եւ փրկում են հիմա փողոցներում Արցախը եւ Հայաստանը։ Տեսնենք ինչով այդ ամեն ինչը կվերջանա, ես հույս ունեմ, որ մեր իշխանությունը կունենա բավարար վճռականություն, որպեսզի մեզ չփրկեն վերջնականապես, եւ հույս ունեմ, որ արևմուտքը որոշակի կերպով կօգնի այդ մանյովրի հնարավորությունը կստեղծի, որ մենք չփրկվենք, որովհետեւ գիտեք 100 տարի առաջ մենք գիտենք ինչ է տեղի ունեցել, մենք տեսանք, որ առաջի քայլը տեղի ունեցավ 44-օրյա պատերազմի ժամանակ, եւ պետք է հույս ունենանք, որ երկրորդ քայլը չի լինելու, և մենք վերջը կկարողանանք պահպանել մեր պետականությունը եւ այս երկիրը որպես երկիր, որտեղ դժվար թե նորմալ հայ մարդը ուզենա դառնալ այն Ռուսաստանի քաղաքացին, որը կա այսօր, որը գոյություն ունի եւ կանգնի այդ ճանապարհի վրա, որովհետեւ մենք բոլորս շատ լավ հասկանում ենք, որ դա զարգացման ճանապարհ չէ, դա հետընթացի ճանապարհ է, դա ռեգրես է, իսկ մենք արդեն ապրել ենք ռեգրես վերջի 30 4 տարվա մեջ, դա էլ պետք է նշենք, և մի բան էլ ասեմ, ես ինչի չեմ նշում սովետական ժամանակահատվածը, ես միանշանակ վստահ եմ, որ այդ 70 տարիները մեծ հաշվով, բոլոր մինուսներով հանդերց Հայաստանի համար եղել է զարգացման տարիներ, եթե մենք համեմատենք այդ Հայաստանը, այն Հայաստանի հետ, որը մտավ սովետական միության կազմ, քարուքան դեղած, ինչ-որ երկրի մնացորդներ, այլ հարց է, որ մենք պետք է հասկանանք, որ այդ երկիրը չի լինելու, ԽՍՀՄ-ը անցյալում է, այդ լայտ տարբերակը, որը Պուտինը պատրաստում է կառուցել, դա չի լինելու զարգացման տարբերակ, մենք հետընթաց ենք ապրելու, մենք հավասարվելու ենք ինչ-որ ռուսական, չգիտեմ, հին ծայրամասերում գուբերնիայի կարգավիճակին, որտեղ չեն լինելու նորմալ հիվանդանոցներ, ընդհանրապես չի լինելու իրավունք, եւ մենք պետք է մոռանանք դեմոկրատիայի վերջին նշույլների մասին, այնպես որ այս առումով պետք չի համեմատել, պետք չի մտածել, որ մենք ԽՍՀՄ ենք գնալու, ԽՍՀՄ-ը չկա եւ այլևս չի լինելու երբեք, պետք է դա հասկանանք, հուսանք, շնորհակալ եմ Զրույցին, ես հարգելի հեռուստադիտողներ, տաղավարում միջազգային և անվտանգության հարցերի հայկական ինստիտուտի ասոցացված ֆինանսագետ Դավիթ Ստեփանյանը։